Ողջունում եմ քեզ, սիրելի երիտասարդ, եւ հավատում եմ, որ ես ու դու կանչված ենք, որպիսի Աստծուն մինչև վերջ փառաբանենք, մինչև վերջ երկրպագենք ու մինչև վերջ նրանը լինենք։ Գիտեք, մի խոսք Աստվածաշնչից սրտիս մեջ, որ Մաթեոս 25-րդ գլխումա, որ այնտեղ տեսնում ենք 10 կույսերը վեր կացան դիմավորելու Հիսուսին, բայց ոչ բոլորը դիմավորեցին։ Այսօր հարցը նա չէ, թե քանի հոգի են դիմավորում վեր կանում դիմավորելու Հիսուսին, այլ հարցը նա է, քանի հոգի դիմավորեցին Հիսուսին։ Այսօր խնդիրը նա չի, հարցը նա չի, Եգիպտոսից դու դուրս ես եկել, մեղքի աշխարհից դու դուրս ես եկել, թե ոչ։ Այսօր հարցը նա է, որ դու գնում ես Քանանի երկիր, թե ոչ։ Այսօր անքան տարված ենք այդ մեղքի աշխարհով դուրս գալուց, որ մոռացել ենք ուր ենք գնում, խոստացված երկիր։ Ու Աստծո գործն, Աստծո նպատակն է ոչ թե միայն հանի Եգիպտոս, այլ Եգիպտոսից մտցնի նաև Քանանի երկիր։ Իմ կոչս է, որ մինչև վերջ տիրոջինը լինես, մինչև վերջ հավատարիմ մնաս նրան ու ծառայես նրան, մինչև կյանքիդ վերջին օրերն էլ դու նրանը պատկանաս և նա քոնը լինի։ Գիտեք, հայտնության գրքի մեջ գրված է, և նրանք, որոնք որ մինչև վերջ կհաղթեն, նրանց անունը չեմ ջնջի կյանքի գրքից։ Նշանակում է, ինչ որ մարդկանց անուններ կջնջվի, եթե մինչև վերջը հաղթեն։ Իմ ու քո կանչն է, իմ ու քո կոչն է, որ ես ու դու ու ամբողջ այս աշխարհի հավատքի մարդիկ մինչև վերջ փառավորեն տիրոջը, մինչև վերջ նպատակ ունենան, ծառայեն նրան ու լինեն նրանը։ Գիտեք, հոբիկինը մի բան էր ասում հոբին, ասում էր, անիծի Աստծուն նոր մահացի, հետաքրքիր է, ինչու անիծի նոր մահանա։ Այստեղ տեսնում ենք, որ սատանայի նպատակը ոչ թե մարդիկ մահանան, այլ որ առանց Աստծո մահանան։ Գիտեք, իմ ու քո նպատակը պետքա լինի, մինչև մեր կյանքի վերջին օրերը Աստծունը լինենք, Աստծուն երկրպագենք, նրան սիրենք, հավատարիմ մնանք նրան ու նրա գործեր այս երկրի վրա տանենք առաջ։ Ես սիրում եմ ձեզ, սիրելի երիտասարդ, ու հավատում եմ, այս կոչը քեզ կբարձրացնի ուղղակի մի նոր մակարդակի, որ եթե դու տկարացել ես, եթե հիասթափվել ես, թուլացել ես, կամ ինչ-որ մտքեր են եկել, մի գուցե թողեմ այս ամեն ինչը, հավատա, դա Աստծու չի, դա Սատանայի կամքն է, որ դու թուլանաս, դու տկարանաս, դու կանչված ես մինչև վերջ փառավորելու Աստծուն։ Ու գիտեք հետաքրքիրը որն է, Աստծո նպատակը նա չի, որ ինչ որ կարճ ժամանակ քո կյանքով փառավորվի, այլ վերջի վերջո ես նկատել եմ, որ Աստված ուզում է մեր կյանքի վերջնահաշվարկով փառավորվի, այլ երբ որ գնանք երկինք, տեսնենք, որ մինչև մեր կյանքի վերջին օրերը փառավորել ենք նրան, նրանը եղել ենք, թե ոչ։ Սիրում եմ քեզ, օրհնում եմ քեզ, սիրելի երիտասարդ, և հավատում եմ, որ դու կրակով կվառվես մինչև վերջ ապրելու Քրիստոսով, կյանքիդ բոլոր օրերում ապրես Քրիստոսով, օրհնյալ լինես։ Հավատում եմ, որ դու և ես մեծ գործ ունենք անելու այս երկրի վրա, և կանենք իրար հետ միասին, եղիր օրհնված Հիսուս Քրիստոսի անունով։